գյուղում այդ ցեխում ապրող երիտասարդը մի օր գնաց գյուղից, այդ էլ կարևոր փոփոխություն էր։ Հետո շատ երկար ժամանակ ես իմ տեղը չէի գտնում քաղաքում, որովհետև դա երևի ցանկացած մարդու մոտ են գյուղից գնացած։ Մինչև այս ամենը սկսելը միշտ մի միտք էր անընդհատ պտտվում, որ ինչու այս հնարավորությունները այնտեղ չկան, չէ՞ որ այսօրվա ժամանակները դա թույլ են տալիս։ Հետո փորձում էի ընթացքում ինչ-որ բանով, այսպես ասած, հողի պարտքը տալու համար այստեղ անել, օգտակար լինել, ու մի օր հասկացա, որ այստեղ ինչ-որ բան կարող եմ փոխել միայն այստեղ լինելով։ Ուղղակի այստեղ մի բան է պակասում՝ հնարավորությունները քեզ դրսևորելու, ինչ-որ բանի տեղում հասնելու։ Թե գյուղում ես, բոլորը մտածում են, որ պետք է պարտադիր գյուղատնտեսությամբ զբաղվես։ Ցավոք, այդ գյուղատնտեսությունն էլ այն չէ, ինչ որ պետք է։ 50-70 տարի առաջվա գյուղատնտեսությունն է։ Ամբողջ գաղափար հենց դրա մեջ էր։ Կար էստեղ այդ ամենը չփոխել։ Պետք է կոտրել այդ շատ կարևոր կարծրատիպ, որ էստեղ հնարավորություն չկա, որ էստեղ ապագա չկա եւ այլն։ Ու յուրաքանչյուր իրենցից պետք է ուղղակի ինքը իր մեջ ասել, որ ես կարող եմ։ Շատ պարզ է սկզբունքը։ Կամ մենք աշխարհի հնարավորությունները եւ կրթությունը բերում ենք այստեղ, կամ այստեղի լավագույն կադրերը, լավագույն պոտենցիալ ունեցող երիտասարդները մի օր գնալու են։ Իմ նման ես էլ եմ ժամանակին գնացել, ու շատ քչերն են հետ գալիս, որտեղ ես այլ ընտրանք չունեի։ Իսկ մենք այսօր ստեղծում ենք այդ հնարավորությունը չգնալու։ Այս ամենը սկսվել է, շարունակվել ու հիմա էլ շարունակվում է շատ պարզ գիտակցումով, որ հենց հիմա պատերազմ է։ Երբ որ սկսում է իրական գետնի վրա պատերազմը, մարդիկ են զոհվում, տարածք են գրավում եւ այլն, ամեն ինչ շատ ակնառու է, քո աչքի առաջ է, ամեն ինչ կարելի է տեսնել ու զգալ, բայց եթե պրոցեսները ավելի խորությամբ ես պատկերացնում, մինչև այդ պատերազմը ավելի դաժան պատերազմ էր։ Եվ այդ պատերազմը նախորդը տանուլ տալու, պարտվելու հետևանքն էր։ Պատմություն շատ էի սիրում, հատկապես սիրում էի ոչ թե հիշել ավարերի ճակատամարտը, որ թվականին է եղել, այլ ինչու է եղել։ Իմ համար երևի մաթեմատիկային ամենամոտ առարկան էր պատմությունը, որովհետև հնարավորություն ունես տեսնելու, վերլուծելու, ենթադրելու հաջորդ գործողությունները, ու միշտ մի հարց է ինձ տանջել։ Հա, մենք հին ժողովուրդ ենք, դարավոր պատմություն ունենք, մշակույթ ունենք եւ այլն, բա հետո։ Հետո ինչ ունենք այսօր։ Մի կտոր հող անմշակ հայերի վրա, սկիսական տներ, քանդված ու քանդվող մշակույթային ժառանգություն, սա փաստ է, ցավալի է, բայց փաստ է, արժեհամակարգի այդ մշակույթին ոչ համահուն արժեհամակարգ ունեցող ժողովուրդ։ Բայց այդ ժողովրդին ես երբեք չեմ մեղադրել, հենց այդպիսին դարձրել եմ։ Ու ընդշնամին պետական մտածելակերպ ունեցող պետական պաշտոնյանները, դպրոցում ուսուցիչը, որ այդ դպրոցում չպիտի հայտնվեր եւ չպիտի հիմա լինի։ Ու մի օր այս հարցից պատասխանը ստացա։ Ստացա այն ժամանակ, երբ որ սկսեցի կրթությամբ զբաղվել, ոչ թե կրթվել, այլ կրթել, երբ որ սկսեցի աշխարհի փորձ ուսումնասիրել։ Մեր գենոֆոնդը մեր միակ ռեսուրսն է, ոչ ոչինչ։ Ուշացել ենք, բայց ուշ չէ, սա իմ համոզմունքն է, եթե ուշ լիներ, ես հիմա այստեղ չէի լինի։ Ամեն շատ պարզ է, պետք է կրթենք։ Կրթելու ժամանակ ոչ թե պիտի նայենք ինչպես են կրթում աշխարհում, այլ պետք է նայենք ինչպես պետք է մենք կրթենք, որ առաջ անցնենք այդ աշխարհից։ Պետք է արագացնել որդիների, հայերին հաղթելու պրոցեսը։ Սերունդների պայքարը ինքը հավերժական պայքար է, իմիջիալոց այս իրավիճակում հայտնվեցինք, որովհետև մեր սերունդը պարտվեց մեր հայրենի։ Փոխվեցին ժամանակները, բայց մենք չփոխվեցինք։ Մենք դարձանք մեր հայրերի թույլ տեսակը։ Հնարավորինս արագ խնդիրները կլուծենք, եթե կարճ ժամկետում հաջորդ սերունդը քիչ արագ մեծանա, իսկ երեխաներն արագ մեծանալու հատկություն ունեն, երբ որ աշխատում ես հենց այդ։ Ու իրենք հաղթեն։ Ինչի կարող է հասնել նա 10 տարվա ընթացքում, հաջորդ 10 տարվա ընթացքում։ Արցախ, որի մասին
կիմանա աշխարհի ցանկացած ծայրում գտնվող մարդկանց առնվազն մեծամասնությունը։ Եվ ամեն մեկի մոտ երազանք կամ նպատակ կլինի մի օր գալու տեսնել։